Պարոն Քոչինյան Բրյուսելում երկու շաբաթից տեղի կունենա վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենի և ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հանդիպումը։ Սա որքանով է կարևոր Հայաստանի համար և ինչ կարող է տալ մեզ։ Սա Հայաստան-Արևմուտք հարաբերությունների նոր մակարդակ բարձրացնելու, նոր բովանդակություն հաղորդելու, կարելի ասել, առաջին ամենակարևոր քայլն է։ Եթե մինչև այստեղ ունեցած ամեն ինչ, օրինակ Եվրոպարլամենտի ընդունած որոշումը, որը խորհրդատվական բնույթի էր, կամ ԵՄԱ ԱԳՆ-ների որոշումը, որը ըստեղության որևէ գործողությունների հետևից չէր ենթադրում, ի տարբերություն այդ ամենի, սա ամենայն հավանականությամբ գործողություններ նախագծող և բովանդակություն հաղորդող հանդիպումներ լինելու։ Պետք է արձանագրել, որ սա ինչ-որ չափով աննախադեպ բան է, երբևիցե նման բարձրաստիճան միջոցառում, որը որ կքննարկի հենց Հայաստանի հետ հարաբերությունները, Արևմուտք Հայաստան հարաբերությունները, երբևիցե չի եղել նման մակարդակի միջոցառում։ Եվ ըստ իս բոլոր շանսերը կան, որ այս հանդիպումը կարող է դառնալ պատմական Հայաստան Արևմուտք հարաբերությունների ապագայի տեսանկյունից։ Ինչ կարող են հետևել դրանից այդ հանդիպումից։ Հանդիպումը կարող է փոփոխություններ բերել Հայաստան-Արևմուտք տնտեսական փոխհարաբերություններում, քաղաքական փոխհարաբերություններում, անվտանգության ոլորտում, համագործակցության մեջ, բայց գիտեք, միևնույն ժամանակ ես չեմ ուզում, որ այսպես գերադրական ինչ-որ աստիճանի սպասարկներ ստացվեն, թե այս հանդիպումը մեր բոլոր հարցերը օրինակ համար լուծվելու են։ Բնականաբար այդպես չի լինում։ Եվ գիտեք, ծայրահեղությունից ծայրահեղություն ընկնել պետք չի, ոչ ապաթիայի մեջ ընկնել, ասել, որ մենք կորած ենք, ոչ էլ մի հանդիպումից ոգևորվել, ասել, մեր բոլոր խնդիրները լուծված են։ Հանդիպումը կարող է դառնալ մի գործընթացի սկիզբ, որը որ իր հերթին կտա Հայաստանի զարգացման համար նոր հորիզոններ, նոր հեռանկարներ, և չեմ բացառում նաև ինչ-որ չափով մեղմի այն տարածաշրջանային իրավիճակը և մեր կոնֆլիկտը մեր երկու հարևանների հետ, որը որ այս պայությամբ կա, մեղմի, բայց ոչ լուծի, որտեղ դրանց լուծումը, ինչպես ես հայտնի, ես միշտ ասել եմ, Բրյուսելում և Վաշինգտոնում չի այդ լուծում, այդ լուծումը Երևանում է, Բաքվում և Անկարայում։ Ձեր խոսքից հետևելով, սրանով Հայաստանի անվտանգությունը և պատերազմի վտանգը ավելի է վտանգը մեծանում, անվտանգությունն էլ կարելի ասել լավանում, թե հակառակը, որովհետև երբ մենք հայտարարությունները լսում ենք, կարծես թե այնպիսի տպավորություն է, որ Ռուսաստանն ու Ադրբեջանը փորձում են պատերազմ հրահարել, այսպիսով հնարավոր է, որ դա նրանց ընդհանրապես ավելի գրգռի, հա՞։ Տեսեք, ես չեմ կիսում այն տեսակետները, որոնք որ ներկայացնում են Ադրբեջանը իբրև անուղեղ գործիք Ռուսաստանի ձեռքին, որ այ Ռուսաստանը ինչ ուզում է, Ադրբեջանը անում է։ Եթե մենք չոր փաստերի լեզվով խոսենք, ապա Ադրբեջանը ավելի ինքնիշխան պետություն է, քան Հայաստանը։ Ադրբեջանը շատ առումներով ավելի անկախ է Ռուսաստանից, քան է Հայաստանը։ Այնպես որ ես, այսպես ասեմ, այդքան ավտոմատ չի այդ կապը, ինչքան շատերին Հայաստանում թվում է, կամ այդքան մեծ չի Ռուսաստանի ազդեցությունը Ադրբեջանի վրա, ինչքան Հայաստանում շատերին թվում է։ Այս առաջինը։ Այլ բան, որ այո, կան հարցեր, որտեղ կան իրենց մոտ շահերի համընկնումներ, և որտեղ որ կան այդ շահերի համընկնումներ, իրենք շատ լավ են միասին կարողանում են աշխատել։ Հիմա կապված նաև թե ամեն ինչը նպաստում է մեր անվտանգությանը, թե չի նպաստում, երկարաժամկետ արմով միանշանակ է, որ նպաստում է, որտեղ սա հենց այն դիվերսիֆիկացիան է, որի մասին մենք տարիներ շարունակ խոսել ենք։ Կարծաժամկետ կտրվածքում այո, այն ստեղծում է որոշակի ռիսկեր, որոշակի խնդիրներ, այդ խնդիրները հիմնականում ոչ թե Բաքվում են, այլ խնդիրները հիմնականում Մոսկվայում են։ Բայց գիտեք, այդ խնդիրները ցանկացած փուլում, ցանկացած պարագայում լինելու են, չի կարող լինել Երևանի Երևանի արտաքին հարաբերությունների դիվերսիֆիկացիա, եթե նայենք այդ խնդիրներին, կոպիտ ասած։ Արևմուտքը, երբ նման հանդիպումները արդեն կազմակերպում, երբ Եվրախորհրդարանը նման բանաձևեր է ընդունում, պահանջում է, որ դրա դիմաց Հայաստանը դուրս գա հապկից, թե չէ։ Ես չեմ կարծում, որ նման պահանջ Արևմուտքից դրվում է, դա ավելի շատ մեր որոշելիքը պետք է լինի, տեսեք, խնդիրը հետևյալն է։ Կան շատ կոնկրետ սահմանափակումներ, օրինակի համար, որևէ պետություն չի կարող ԵՄ-ի հետ ստորագրել DCFTA, այդ խորը և համապարփակ առևտրի համաձայնության շրջանակային այդ պայմանագիրը, եթե ինքը այլ տնտեսական միության անդամ է, այսինքն դա ոչ թե ուղղված է կոնկրետ ինչ-որ գիտեմ ԵԱՏՄ-ի դեմ կամ կոնկրետ որևէ այլ տնտեսական, դրանք ուղղակի անհամատեղելի բաներ են, կամ մի շարք երկրների օրենսդրության մեջ կան սահմանափակումներ, թե մինչև ուր իրանք կարող են ունենալ ռազմական կամ ռազմատեխնիկական համագործակցություն, առաջինը բլոկային պետությունների հետ, այսինքն ռազմական բլոկի անդամ հանդիսացող պետությունների հետ, երկրորդը առավել ևս Ռուսաստանի հետ նույն բլոկում գտնվող պետությունների հետ։ Այդ սահմանափակումները ոչ թե քաղաքական հայեցողության սահմանափակումն են, դրանք օրենսդրական սահմանափակումներ են։ Միացյալ Նահանգներում կան օրենսդրական սահմանափակումներ սրա հետ կապված, հասկանում եք։ Այսինքն, այստեղ խոսքը ոչ թե ինչ-որ բան պարտադրելու մասին, այստեղ խոսքը ընդդրության մասին է։
Եվեն եւեն չի լինելու։ Դա հնարավոր չի։ Հայաստանը պետք է ընտրություն անի։ Հիմա երբ Եվրոխորհրդարանը նման բանաձևեր ընդունեց, արտաքին գործերի նախարարները 25 պետությունների իրենց աջակցությունը հայտնեցին, Հայաստանի քայլը հաջորդ ինչ պետք է լինի։ Հայաստանի ամենատրամաբանական հաջորդ քայլը ՀԱՊԿ անդամակցությունից հրաժարվելն է եւ ՀԱՊԿ-ից պաշտոնապես դուրս գալը։ Հետո դրանից հետո զարգացնել անվտանգային ոլորտում համագործակցության արկա մակարդակ արկաներ ուժը էականորեն բարձրացնել արևմտքի հետ եւ սկսել շատ ակտիվ աշխատել տնտեսական ուրեմն հասանելիություն ունենալու համար արևմտյան շուկաներ։ Տեսը քննիրը որն է։ Հայկական արտադրանքը իր միզգալի հատվածով ունի, այսպես ասենք, որակ հետ կապված խնդիրներ։ Գաղտնիք չեմ ասի, չէ՞, որ ոչ ցանկացած արտադրանք կարելի է տանել Ռուսաստան, ընդհանրապես ԵԱՏՄ-ն է դրա համար ստեղծվելա, որ մեր ցանկացած որակի արտադրանքը գրա Ռուսաստան։ Բայց իրավիճակը ունի չի ԵՄ-ի հետ կապված։ ԵՄ-ն ունի ստանդարտներ, ԵՄ-ը բավականին բյուրոկրատացված կառույց է։ Եվ մինչև մեր հասանելիության մասին խոսելը մենք պետք է խոսենք սեփական արտադրանքի որակի բարձրացման մասին։ Դա նշանակում է ներդրումներ, դա նշանակում է տեխնոլոգիաներ, դա նշանակում է մասնագետներ։ Այս փուլում ես կարծում եմ մեր ամենակարևոր խոսակցությունը ԵՄ-ի հետ պետք է լինի այս 3 թեմաների շուրջ։ Ներդրումներ, տեխնիկա եւ մասնագետներ, որպեսզի մենք ի վիճակ լինենք այնպեսի արտադրանք տալ եւ այնպեսի ստանդարտներին համապատասխանող արտադրանք տալ, որը որ կգնա եւ կմտնի եվրոպական շուկա։ Այդ պարագայում որևէ հարց արևելս չի առաջանա, թե մենք կախված ենք Ռուսաստանից, թե կախված չենք։ Ես երաշխավորում եմ, որ ցանկացած բիզնեսմենը կուզենա, որ իր արտադրանքը գրա ԵՄ-ը, որտեղ դա շատ ավելի գնողունակ շուկա է, որովհետև դա շատ ավելի ապահով շուկա է, ոչ մեկ վաղը քաղաքական դրդապատճառներից ելնելով Ռոսեխնադզորը չի հարցակվի, ջերմուկի մեջ չգիտեմ ինչ թույներ գտնի եւ այլն եւ այլն։ Սա է հարցը։ Իսկ էներգետիկ առումով գազի հետ կապված օրինակ։ Տեսեք, էներգետիկ առումով մենք ունենք 3 խնդիր Ռուսաստանի կախվածության, այսպես ասենք։ Մեկը գազն է, մեկը ուրանն է, եւ երրորդը հենց բուն հոսանքն է, որը որ մենք ստանում ենք գազի, ուրեմն, արման միջոցով։ Սկսենք վերջինից, հոսանքից սկսենք։ Եթե մենք կարողանանք կարճ ժամանակահատվածում մեր 4-րդ հոսանքագիծը դեպի Վրաստան կառուցենք, այդ ոնց որ մի փուլը էներգետիկ անվտանգության, եւ թե նաեւ կարողանանք միանալ Սև ծովի հատակով անցնող հոսանքագծին, ապա հոսանքի առումով, եթե օրինակ վաղնել մեր բոլոր գազոյի վրա աշխատող ջեկերը անջատվեն, մեր մոտ հովարային անջատումներ չեն լինի, որտեղ մենք միացված կլինենք ԵՄ-ի մեծ հոսանքային ուրեմն այդ գծին, այսպես ասած։ Որքան ժամանակա տար է այդ աշխատանքը։ Ես դրա մասնագետը չեմ կարող ասել, բայց ինձ մասնագետներ բավականին շատ թվով ասում են, որ խնդիր կա տեմպի հետ, որ մենք կարող ենք շատ ավելի արագ սա անել, քան մենք անում ենք հիմա։ Դա ըստ էության ազգային անվտանգության հարց է մեզ համար։ Այդ ԵՄ-ը ցանկանում է, որ մենք միանանք։ Իհարկե։ Իհարկե։ Այ մենք մեր տնային աշխատանքը չենք անում, սա է խնդիրը։ Մենք մեր 4-րդ հոսանքագիծը, որ պետք է մեզ միացնի Վրաստանի հետ, չենք կառուցում։ Այս է խնդիրը, հասկանում եք։ Ամեն ինչը սկսվում է տնային աշխատանքից։ Երկրորդ հարցը դա իհարկե ատոմականի համար ուրանն է, որտեղ մինչև 34 թվականը այս ատոմականը պետք է աշխատի, եւ արդեն իսկ մենք այսօր պետք է որոշում կայացնենք, թե մենք նոր մեր նոր ատոմականը ո՞նց ենք կառուցում, ի՞նչ ենք կառուցում, ում հետ ենք կառուցում, այդ ոչ թե պետք է 3-4 տարի առաջ սկսել այդ խոսակցությունը, այլ այսօր, նույնիսկ ես վստահ չեմ, որ այսօր մենք արդեն չենք ուշացած 10 տարի հետոյվա պատրաստվելու համար ատոմականները տենց մի օրում լուծվող հարցեր չեն։ Ընթացիկ ատոմականի վառելիքի խնդիր կա, ուրանի, որը որ մենք Ռուսաստանից ենք ստանում, այնտեղ բայց ես ինչքան հասկանում, դեսականորեն կանալ ընտրանքներ, թե որտեղից է կարելի բերել ընթացիկ ատոմականի համար վառելիքը, ուրանը։ Եվ երրորդը, իհարկե ամենակնհայտը, դա գազի խնդիրն է։ Ճիշտն ասած, ես չեմ կարծում, թե Ռուսաստանը ուղղակի կփակի մեր գազի խողովակը, որտեղ այդպիսի բան, ոնց կարծես ասած, ոչ միտեղ չի արել։ Միգուցե սկզբից թանկացնի ներքին խնդիրներ ստեղծելու համար, որ ամենայն հավանականությամբ կթանկացվի գազի սակագինը, բայց գազի սակագինի թանկացման պարագայում ես կարծում եմ մենք էստեղ պետք է հարց բարձրացնենք, թե ինչքանով է նպատակարմար այն պայմանագիրը, որ մենք ստուգել ենք Գազպրոմի հետ, որը ըստ էության մենաշնորա տվել Գազպրոմին, այդում նա մեր խողովակաշարերի վրա։ Եվ հարց բարձրացնենք Իրանի Իրանի հետ ուներ մեր ունեցած խողովակաշարը Հայաստանին վերադարձնելու։ Միջազգային այդ խողովակաշարը, եթե ունենա համապատասխան տեխնիկական հագեցվածություն, խոսքը տուրբինների մասին է, որոնք որ չկան հիմա այդ խողովակաշարի վրա, ապա ինչքանով որ ես եմ հասկանում, այդ խողովակաշարը մի զգալի մասը Հայաստանի գազի պահանջարկի, ընդհանուր մինչև 80% Հայաստանի գազի պահանջարկի ի վիճակի է սպասարկելու։ Միայն Իրանից գալով
Պարոն Քոչինյան, վարչապետ Նիկոլ Փաշինյանը առցանց ածկացվող հանուն ժողովրդավարության 3-րդ գագաթնաժողովին ելույթով է հանդես եկել ու ասել է, որ Հայաստանը հարձակման է ենթարկել որոշ արտաքին ոչ ժողովրդավարական ուժերի կողմից ռազմական և հիբրիդային միջոցներով։ Սա ինքը արդյոք նկատի ուներ նաև Ռուսաստանին և այն սպառնալիքները, որոնք որ վերջին օրերին հնչում են Ռուսաստանի ԱԳՆ-ից, նշելով, որ ինքնիշխանության համար պետք է Հայաստանի Հանրապետությունը մտածի և այլն, ինչի կարող է վերածվել դա արդեն։ Գիտեք, ինձ հիբրիդային բառն է դա խոշում, որ այո նկատի ունի Ռուսաստանին, թեպետ ես չեմ կարծում, որ ես պետք է ասեմ վարչապետը նկատի ունի, թե նկատի չունի, դա ճիշտ կլինի իրենից հարցնել, բայց իմ կարծիքով այո, Հայաստանը ենթարկվում է ուրեմն Ռուսաստանի կողմից հիբրիդային հարվածների, դա անտեսանների աչքով, անզեն աչքով անգամ տեսանելի է, դա տնտեսությունն է, դա լարսն է, դա գազամուղի փակելն է անցած տարի 2 ամսով, դրանք շատ դա տեղեկատվական դաշտում եղած է, գրողներն են Հայաստանին դեմ ռուսական ալիքներով, սրանք բոլորը հիբրիդային պատերազմի էլեմենտները, սրանք բոլորը հիբրիդային հարվածներ են, և այո, Հայաստանը նման հարձակման տակ է, և այդ հարձակումները ոչ մի տեղ չեն կորելու, դրանք շարունակվելու են և ավելանալու են։ Այս Տաուշի գյուղերի հետ կապված Ռուսաստանը կապ ունի դրա հետ, օրինակ։ Ես կապ չեմ տեսնում, ես հակառակը տեսնում եմ, որ Ռուսաստանը դրան դեմ է։ Ինչի է Ռուսաստանը դրան դեմ, որովհետև ընդհանրապես այսպեսի սկսեմ այս սկզբունքից, որ այս պրոցեսում ինչ որ լավ է Հայաստանի համար, վատ է Ռուսաստանի համար, ինչ որ լավ է Ռուսաստանի համար, վատ է Հայաստանի համար, ինչ նկատի ունեմ։ Սկզբունքորեն Ռուսաստանը չի ուզում հայ-ադրբեջանական կարգավորում և որպես դրա հետևանք հայ-թուրքական կարգավորում։ Հիմա 4 գյուղերը, որոնք իրենց էությամբ էքսկլավներ են, ոչ թե անկլավներ, որովհետև դրանք անմիջապես սահմանին են տեղակայված և Հայաստանի խորքում չեն, որպեսզի մենք դրանք անվանենք անկլավներ, դրանք էքսկլավներ են։ Այդ էքսկլավները ըստեղության հայ-ադրբեջանական հարաբերությունների մնացած արկա կնճռոտ 3 հարցերից մեկն են ըստեղության, հա։ Հիմա եթե այդ հարցը մենք միանգամից կարողանում ենք 1 հարվածով լուծել, այդ հարցերը, այդ արկա տարաձայնությունները կամ արկա կնճռոտ հարցերը եւս մեկով պակասում են, եւ այնտեղ տակը մնում է ինչ, տակը մնում է ըստեղության սահմանազատման սահմանագծման պրոցեսը որոշ ենթահարցերով, օրինակ արդեն հենց անկլավների հարցը եւ օրինակ փոխադարձաբար զբաղեցված տարածքների վերադարձման հարցը, այս մի բլոկը կոպիտ ասած, իր երկրորդ բլոկը կոմունիկացիաները։ Իմ մտածում է նա, որ մենք պետք է գնանք Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրելու, հանելով կոմունիկացիաների բլոկը ընդհանրապես խաղաղության պայմանագրից։ Այդ թեման ուղղակի չքննարկենք խաղաղության հետագային թողենք։ Հա, թողնենք հետագային։ Սա, եթե կուզեք, այդ նեղ խաղաղության, narrow peace concept-ն է։ Ու ես ինչ հասկանում, Ադրբեջանը սա ինչ-որ փուլում առաջարկել է, որ այդ կոմունիկացիաների հարցը թողենք ապագային։ Իմ մտածումն է, որ դա պետք է հանդունել, դա պետք է դրան պետք է համաձայնվել, այդ կոմունիկացիաների բլոկը պետք է հանել թողնել ապագային, հիմա կենտրոնանալ անվտանգություն, սահման, խաղաղություն հարցերի վրա։ Այ գիտեք, սահմանակենտրոն խաղաղություն, խաղաղություն հիմնված սահմանի վրա, որ կա սահման, այդ սահմանը մենք երկուսս է ընդունում, մենք սահմանից են կողմ, իրենք են սահմանից այս կողմ, մենք ենք։ Եթե մենք այսքանը կարողանանք ֆիքսել, ես կարծում եմ մնացած ամիսների տարիների ընթացքում կկարողանանք համաձայնեցնել։ Անդիմադիրները շատ հաճախ, որոշ քաղաքագետներ նաև նշում են, որ այս զիջումները անիմաստ են, կամ եթե ցանկանանք ասենք վերադարձը, հա, Ադրբեջանի այս գյուղերի անիմաստ են, որովհետև դրանից Ադրբեջանի ախորժակը շատ ավելի է մեծանում, և բացի դրանից, երբ մենք որևէ բան հիմա չենք կարողանում ստանալ դրա փոխարեն, Ադրբեջանը հետո չի էլ տալու։ Ես մեթոդաբանորեն չեմ հասկանում այդ մարդկանց եզրակացությունը որտեղից է, որովհետև Հայաստանը ոչ մի անգամ որևէ բան չի զիջել, որպես իրանք իմանան Ադրբեջանի ախորժակը մեծանում է թե պակասում է։ Հայաստանը որևէ անգամ որևէ բան չի զիջել Ադրբեջանին։ Հայաստանը պարտվել է մարտի դաշտում, ջախջախվել է մարտի դաշտում, և Ադրբեջանը ստացել է ինչ որ ինքը ուզում է։ Դա զիջումը չէ, դա զիջման հակառակն է։ Հասկանում եք, դու չես կարող մարդու վրա վաճառել այն, ինչ որ ինքը արդեն ունի։ Դու մարդու ունեցածը իր վրա չես կարող վաճառես, այդպես չի աշխատում։ Դրա համար այդ կարծիքը ինքը առնվազն նորագույն պատմության մեջ որևէ բանի վրա հենվելու չունի։ Չի եղել նախադեպ, որ Հայաստանը ինչ-որ բան զիջի Ադրբեջանին, որ մենք իմանանք, դանից Ադրբեջանի ախորժակը բացվում է, թե փակվում է։ Այս առաջինը։ Երկրորդ էլեմենտը։ Դա գորշ գոտի է, հասկացեք։ Դա գորշ գոտի է, այսինքն այդ տարածքում եղած բռնությունը կամ այդ տարածքում եղած հարձակումը չի ստանալու այն միջազգային արձագանքը, որը ստանալու է Հայաստանի տարածքի վրա հարձակման դեպքում։ Այս երկրորդ էլեմենտը։ Եվ երրորդ էլեմենտը, ի՞նչն է ձեզ ավելի լավ։
Մենք հիմա օրինակ եմ անիշ մեծ ժամկետ ֆիքսենք, օրինակ հոկտեմբերի 1, նոյեմբերի 1, ես չգիտեմ, դեկտեմբերի 1, թե երբ ենք այդ տարածքները տալիս Ադրբեջանին, վերադարձնում Ադրբեջանին, եւ այս ժամանակ օգտագործենք այդ ճարապարը միջպետական, որը որ մի պահ մտնում է այդ տարածքներ, այդ տարածքներից դուրս բերելու վերակառուցելու ուղղությամբ 1, երկրորդ թե տարածքների թիկունքում նորմալ ամրաշինական աշխատանքներ անելու դիրքավորում անելու համար։ Այս մի տարբերակն է, մի տարբերակը որ լինում է պայքար, լինում է բռնություն, մեզ գալիս ուղակի հետ են շպրտում այդ դիրքերից, մենք գնում ենք դաշտի մեջտեղը կանգնում ենք, մեր ճանապարհը պարալիզացվում է ու ոչ մի դիրքավորման աշխատանք էլ չեն կարողանում։ Հիմա ասած ո՞րն է ավելի լավ։ Երկրորդը վատ է, առաջին ավելի լավ է, բայց այստեղ մի հատ հարց է առաջանում, չենք կարող մենք առանց ձեր նշած երկրորդ տարբերակի չտալ, այսինքն որ Եվրամիությունը կամ Արևմուտքը չի կարող երաշխավոր լինել, որ մի հարձակվի ու մենք չտանք։ Նախ այս կյանքում ոչ մեկ համար երաշխավոր չի լինում, մանավանդ քաղաքականության մեջ, ոնց փորձը ցույց տվեց մեր բոլոր մտածմունքները, թե Ռուսաստանն է մեր երաշխավորը, անգամ դրանք էին սուտ։ Արևմուտքը մեզ գլխից ասում է, որ ինքը որևէ բանի համար երաշխավոր չի լինելու։ Ես նույնպես եմ ուզում ասել, եթե մարդկանց մոտ տպավորությունն է, թե այ Բրյուսելը եւ Վաշինգտոնը գալու են մեզ փրկեն եւ մեր փոխարեն մեր բոլոր հարցերը լուծեն, դա սխալ տպավորություն է, չկա նման բան, որևէ մեկը մեր փոխարեն մեր հարցերը չի լուծելու։ Առավելագույնը ինչ մեզ առաջարկվում է, դա մեզ հետ աշխատելն է, մեղմելն է մեր մարտահրավերները եւ մեր կարողությունները ավելացնելն է։ Եվ վերջին հարցը, պարոն Քոչինյան, ինչու ես սկզբից նշեցի Ռուսաստանը կապ ունի սրա հետ, թե չէ։ Որոշ քաղաքական գործիչներ օրինակ նշում են, որ սա նաև ռուսական պլան է, որպեսզի Հայաստանում ներքաղաքական ցնցումներ ապահովեն սրա ֆոնին ու միգուցե կարողանան դրանով օրինակ իշխանապողության հաստատել։ Այդ վերջաբանները ամենակ այդ տեղից եզրակացությունը, որը պետք է, որ պետք չի այդ ցնցումները ապահովել։ Այդ եզրակացությունը ինչի՞, այդ գործողությունը պետք չանել։ Եզրակացությունը պետք կաները, որ գործողության արդյունքում ցնցումներ չպետք կլինեն։ Այսինքն պետք է գործողությունը անել, երկկայունությունն էլ պահել, այս առանցյուն պահել։ Շնորհակալ ենք, շնորհակալ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։